Ողջույն, ներկայացնում ենք Ռազմինֆոյի ռազմաշաբաթը Հայաստանում, Ադրբեջանում ու Թուրքիայում։ Սկսենք Հայաստանից։ Մայիսի 1-ին տեղեկություն է ստացվել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Վայոց ձորում տեղակայված զորամասերից մեկից անհետացել է զորամասի զինծառայող ավագ լեյտենանտ Մերուժան Աշոտի Հարությունյանը։ Սպային գտնելու նպատակով ներկայում կատարվում են որոնողական աշխատանքներ։ Ռազմինֆոն հրապարակել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներառյալ պաշտպանության բանակը ապրիլ ամսվա կորուստները։ Ըստ որի ամսվա ընթացքում զինված ուժերում գրանցվել է 1 զոհ և 1 վիրավոր։ Կորուստը եղել է ոչ մարտական։ Երևան-Սևան ճանապարհին ավտովթարի հետևանքով մահացել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասերից մեկի հրամանատար գնդապետ Հովհաննես Հովհաննիսյանը։ Ամսվա միակ վիրավորումը եղել է պաշտպանության բանակի մարտական հենակետերից մեկում։ Մարտական հերթապահության ժամանակ սերժանտ Հարություն Քիրաջյանը վիրավորվել է ադրբեջանական դիպուկահարի կրակոցից։ Քիրաջյանի կյանքին ներկայում վտանգ չի սպառնում։ Զինծառայողը բուժում է ստանում Երևանի կենտրոնական զինվորական հոսպիտալում։ Ի տարբերություն հայկական զինված ուժերի Ադրբեջանում ապրիլ ամսվա ընթացքում մեծ է եղել թե զոհերի, թե վիրավորների թիվը։ Գևորգ, կմանրամասնես քանի զոհ է եղել։ Եղել է 11 զոհ, այսինքն հրապարակվել է 11 զոհի մասին, եւս 13 վիրավորի մասին է հայտնի դարձել։ Սա Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից կողմից հաստատված տվյալներ են։ Մի փոքր մանրամասնեմ, առավել ճակերտավոր հետաքրքիր միջադեպերը։ Նախ ապրիլ ամսվա ընթացքում հայտնի դարձավ Ականի վրա պայթյունի այդ տեղեկությունը հայտնի դարձավ, որը տարածում էր ադրբեջանական կողմը, նշելով, որ առաջնագծում 3 զինծառայող զոհվել է Ականի պայթյունից։ Ավելի ուշ պաշտպանության բանակը պաշտոնական հաղորդագրությամբ հանդես եկավ, որտեղ նշվեց, թե իրականում դիվերսիա է տեղի ունեցել Մարջունլուի ուղղությամբ, դա հարավ-արևմուտքն է, հարավ-արևելքը, եւ դիվերսիայի արդյունքում Ադրբեջանը կրել է 3 կորուստան, այսպես իրարամերժ տեղեկություններ են, ամեն դեպքում պաշտպանության բանակը նշում է, որ նրանք զոհվել են դիվերսիայի արդյունքում։ Եվս 3 զոհը ինքնասպանության հետևանք է, ընդ որում մեկը եղել է ռազմաօդային ուժերի զորամասի հրամանատար, կոչումով փոխգնդապետ եւ ինքնասպանություն է գործել։ Եվս 1 զոհ ադրբեջանցիները փորձում են բարթել հայկական կողմի վրա, նշելով, որ հայկական դիպուկահարի գնդակից է զոհվել։ Մյուս դեպքերը եղել են զենքի հետ անզգուշվարմունք կամ նմանատիպ այլ դեպքեր, առավել ուշագրավ, այսպես առանձնացող դեպքերը սրանք էին։ Զորավարժություն է եղել Ադրբեջանում, ինչ մանրամասներ կան դրանից։ Իրականում հայտնի է, որ զորավարժություն կա, սակայն այնքան էլ մանրամասնված չէ։ Հայտնի է, որ առաջնագծում է զորավարժությունը ընթանում, սակայն թե որ հատվածում չի նշվում, չեն նշվում նաև ժամկետները։ Առայժմ գիտենք, որ ըստ պաշտոնական տվյալների զորավարժությանը մասնակցում է 4000 զինծառայող, մոտ 60 միավոր զրահատեխնիկա, 100-ից ավել հրթիռային եւ հրետանային համակարգեր եւ մասնակցում է նաև ավիացիա։ Մոտավորապես սկսվել է ապրիլի վերջին եւ դեռ հայտնի չէ, թե երբ է ավարտվել, այսինքն պաշտոնական տվյալներ այս թեմայի վերաբերյալ դեռևս հստակ տվյալներ չկան։ Ամեն դեպքում փաստ է, որ զորավարժությունը ընթանում է առաջնագծում եւ ներգրաված են մեծ թվով եւ զինծառայողներ, եւ զրահատեխնիկա եւ ավիացիա։ Լավ։ Սիրիայում կռվող ադրբեջանցիների մասին նորություններ ունենք։ Իհարկե, մենք գիտենք, որ Սիրիայի հակամարտության վերջին շրջանում ավելի շատ սկսել են շատ խոսել ադրբեջանցիների մասնակցությունից, արդեն երևի մի քանի տասնյակի զոհի մասին էլ հայտնի է դարձել, եւ ահա նոր տեղեկությունը, որը բավական հետաքրքիր է, դա ադրբեջանական ջոկատի գոյության մասին է։ Այսինքն, եթե մինչ այս մենք գիտենք, որ այս կամ այն զինյալների խմբավորումների, իսլամիստների խմբավորումների կազմ ադրբեջանցի վարձկաններ են մարտնչում, ապա նախ վերջերս ադրբեջանական լրատվամիջոցները սկսեցին խոսել նաև ադրբեջանական ջոկատի մասին։ Ջոկատի անունը Ազերի Թաբորու է, այդպես է նշվում, եւ այդ ջոկատը մաս է կազմում Իրաքի եւ Լևանտի իսլամական պետություն խմբավորմանը, Սա Սիրիայում գործող խոշոր իսլամիստական խմբավորումներից մեկն է,
որը իր վերահսկողության տակ է պահում Սիրիայի հյուսիսային հատվածում զգալի մի մասը, թուրք-սիրիական սահմանի մոտ, ընդ որում լարված հարաբերություններ ունի Անկարայի հետ, բավական հետաքրքիր է, եթե այլ խմբավորումներ Անկարայի հետ բավական լոյալ հարաբերություններ ունեն, ապա այս խմբավորումը բավական բարդ հարաբերություններ ունի Անկարայի հետ, եւ հայտնի է, որ Ազերի Թաբուրում գործարկվում է քրդերի դեմ պայքարում, հենց հյուսիս-արևելյան հատվածում, Սիրիայի հյուսիս-արևելյան հատվածում քրդերով բնակեցված շրջան է եւ այստեղ այս Իրաքի եւ Լևանտի իսլամական պետությունը փորձում է իր դիրքերը ամրապնդել, սակայն քրդերը պայքարում են եւ ահա ադրբեջանցիները գործարկվել են քրդերի դեմ պայքարում այս կազմակերպության կողմից։ Գուցե այսքանը Ադրբեջանի շուրջ ներկայացնենք նաեւ Թուրքիայի հրավերը մահափորձ է եղել բարձրաստիճան թուրք զինվորականի վրա ինչ մանրամասներ կան։ Խոսքը Թուրքիայի զինված ուժերի Դերսիմի ժանդարմերիայի հրամանատարի մասին է։ Վերջինիս ավտոշարասյունը շարասյան ընթացքի ժամանակ գործի է դրվել հեռակառավարվող ռումբ, որի պայթյունից նյութական վնաս է հասցվել ավտոմեքենաներին այդ պահին ընթացող, սակայն զինծառայողը եւ ընդհանրապես նրա շրջապատի մարդիկ չեն տուժել, այսինքն զուտ սահմանափակվել է ավտոմեքենայի վնասումով, ավտոմեքենան է եղել է զրահապատ, Թուրքական մամուլը շտապել է այս պայթյունը բարթել Քրդստանի աշխատավորական կուսակցության անդամների վրա, որոնք բավական ակտիվ են Դերսիմի շրջանում, գիտենք Դերսիմը ալևիաբնակ, նաեւ քրդաբնակ շրջան է եւ այստեղ պետական Քրդստանի աշխատավորական կուսակցությունը բավական ակտիվ գործունեություն է ծառայում, թեև մենք նաեւ գիտենք, որ ներկայում Թուրքական պետությունն եւ քրդական կազմակերպությունը գտնվում են հրադադարի վիճակում։ Սա առավել աչքի ընկած միջադեպերից մեկն էր։ Լարված էր իրավիճակը նաեւ Դիարբեքիրում, ինչ է կատարվում այնտեղ։ Դիարբեքիրի Լիջե շրջանում իրավիճակը արդեն մի քանի օր է բավական լարված է, ինչը կապված է Լիջեի գյուղերից մեկում ժանդարմերիայի հենակետ կառուցելու հետ։ Գյուղացիները, որոնք քրդեր են, ընդդիմանում են թուրքական իշխանությունների այդ քայլին եւ բավական բուռն բողոքի ակցիաներ են անցկացնում։ 2-3 օր առաջ փակել էին Դիարբեքիրից դուրս եկող ավտոճանապարհներից մեկը, որի ընթացքում բախումներ էր եղել եւ ոստիկանության եւ զինծառայողների հետ, թուրք զինծառայողների հետ, որի արդյունքում 9 զինծառայող էր վիրավորվել, այդ ընթացքում 2 հոգու առևանգել էին զինված անձինք, որոնք հետագայում թուրքական մամուլը նույնպես Քրդստանի աշխատավորական կուսակցության անդամ էր ներկայացնում։ Այս ընթացքում նաև ցամաքից կրակ է արձակվել թուրքական S-70 ուղղաթիռի վրա, որը լուրջ վնասվածքներ չի ստացել, սակայն ստիպված վայրեջք է կատարել։ Այսպիսով խառնակ իրավիճակը դեռ շարունակվում է, թուրքական կողմը փորձում է բռնությամբ ճնշել, արդյունքաբեր գազերով, ինչ-որ մահակների գործադրումով, քրդական կողմն էլ ընդդիմանում է եւ փորձում է թույլ չտալ այդ հենակետի կառուցումը, այսինքն ինչ վերածվել է սկզբունքային հարցի եւ իրավիճակը դեռ շարունակում է լարված մնալ, չի բացառվում, որ կողմերը եթե շարունակեն այսպես, իրենց դիրքերը պահել, ամեն մեկը պնդել Իրանը, նոր զարգացումներ կլինեն եւ կարծում եմ տեղային բախումների գործը կարող է հասնել։ Իսկ քրդական կողմը որևէ կերպ արձագանքում է դրան, այսինքն պաշտոնական Չէ, դե իրականում պաշտոնապես ներկայացված է խաղաղություն եւ ժողովրդավարություն կուսակցության ձևով, կարելի է այսպես ասել, որտեղ քրդական կողմը Թուրքիայի ազգային ժողովում ներկայացված է այս կուսակցության կողմով, կուսակցությունը որոշակիորեն փորձում է կարգավորել իրավիճակը, սակայն այդպես ասած հայտարարություններ կամ նման լուրջ քայլեր ես դեռ չեմ տեսել։ Զորավարժություններ եղել են նաև Թուրքիայում, դրանց մասին ինչ կասես։ Թուրքիայում չէ, Թուրքիայի մասնակցությամբ են եղել, Թուրքիայում իհարկե վարժանքներ եւ զորավարժություններ լինում են փոքրամասշտաբ, ընդհանրապես, բայց կոնկրետ խոշոր զորավարժություններ եղել են Թուրքիայի տարածքից դուրս, Թուրքիայի մասնակցությամբ, մասնավորապես մեկ զորավարժություն ընթանում է ներկայում Կիպրոսի հյուսիսում, ինչպես գիտենք, Կիպրոսի հյուսիսը 1974 թվականից բռնազավթված է թուրքական զորքերի կողմից, մեծ հաշվով դա Թուրքիայի զինված ուժերն են հենց ներկայացված այդ Կիպրոսի հյուսիսային հատվածում,
Եվ այստեղ զորավարժություն է ընթանում, որը երկու, այսպես ասած, նպատակ է հետապնդում, մեկը որոնողափրկարարական աշխատանքների հմտությունների զարգացում, մյուսն էլ հատուկ նշանակության ջոկատների մարզում, այսինքն երկուսը մեկում իրականացնում են։ Զորավարժությունը մեկնարկել է ապրիլի 28-ին եւ շարունակվելու է մինչ մայիսի 9-ը։ Եվս մեկ զորավարժություն Թուրքիայի սահմաններից դուրս իրականացվում է Միացյալ Նահանգներում, Զմրուխտե Մարտիկ անունը կրող զորավարժությունն է ամենամյա, որը Միացյալ Նահանգներն է անցկացնում եւ անցկացում է հենց Միացյալ Նահանգներում, Ֆլորիդա նահանգում։ Թուրքիան ներկայացել է 15 զինծառայողով, այստեղ զորավարժությունը ռազմաօդային ուժերի ուղղվածության է, կարելի է այդպես ասել։ Այս զորավարժությունն էլ մեկնարկել է ապրիլի 24-ին եւ շարունակվելու է մինչ մայիսի 7-ը։ Երևի թե Թուրքիայի առավել կարևոր ռազմական իրադարձություններն ասկանն էին։ Լավ, անցնենք հայկական լրահոսին։ Ապրիլի 29-ին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ստորագրել է զինված ուժերում զորացում եւ զորակոչ անցկացնելու մասին հրամանագիրը։ Ըստ այդմ, զորացումն ու զորակոչը կիրականացվեն մայիս-հուլիս ամիսների ընթացքում։ Ապրիլի 29-ին Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Բաքվի մասնաճյուղի ներկայացուցիչները այցելել են Ադրբեջանում պահվող հայ ռազմագերի Հակոբ Ինջեղուլյանին, ինչպես նաև դեռևս 2010-ին գերի ընկած 5 հոգանոց հայ ընտանիքին։ Ապրիլի 28-ի վաղ առավոտյան Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն անակնկալ այց է կատարել Հայաստանի զինված ուժերի զորամասերից մեկը։ Նախարարը հետևել է անձնակազմի վերկացին ու առավոտյան մարմնամարզությանը, ինչպես նաև ծանոթացել է զինծառայողների մարտական պատրաստությանն ու սոցիալ-կենցաղային պայմաններին։ Ռազմական ոլորտի անցաչափածվա իրադարձություններին առավել մանրամասն կարող եք ծանոթանալ razm.info կայքում։ Իսկ ռազմաշաբաթը ձեզ համար վարեց Գարիկ Հարությունյանը։ Մնացեք խաղաղությամբ։